Ինչ իրավունքներ ունեն հաշմանդամություն ունեցող անձինք, ինչպես պաշտպանել դրանք։ Լիարժեք կյանքազրակական կազմակերպության ներկայացուցիչները Փյունիկ հաշմանդամների միության Գյումրու մասնաճյուղում հանդիպել են հաշմանդամություն ունեցող անձանց հետ, իրազեկել նրանց օրենսդրական փոփոխությունների մասին, ներկայացրել ֆունկցիաների միջազգային դասակարգման գործընթացը։ Այն շեշտը դնում է անհատի ուժեղ կողմերի պահպանված կարողությունների վրա, նպաստելով նրա առավել ակտիվ մասնակցությանը հասարակական կյանքում ներառյալ աշխատանքային գործունեությունը։ Ֆունկցիաների միջազգային դասակարգման կարգումը տալիս է առողջության և դրան առնչվող ոլորտների ստանդարտ գործածելի սահմանումներ, իհակադրություն մասնագիտական լեզվով տերմինների։ Այն հնարավոր է դարձնում կատարել տվյալների համեմատություն տարբեր երկրների ոլորտների ծառայությունների միջև։ Հիմնականը բնականաբար առաջնորդվում ենք ՖՄԴ-ով, բայց արդեն մեր նեղ մասնագիտական, այսինքն ես իրավասու եմ գնալ երեխայի տուն, գնահատել միջավայրային պայմ, տեսնել, որ հա լվացարանը ավելի բարձր է կամ հարմարեցնում ենք։ Ինչպես մենակ էլ բանը, որ լրացանը բարձր երեխան արժանին չի կարող ուտել, ի՞նչ առաջին ճոկը կատարում ենք միջավայրային փոփոխություն դիկես։ Եթե հնարավորություն ունենք ֆինանսավորում, ապա դա հանում ենք, իջացնում ենք դա։ Կամ ենթադրենք երեխան տեղաշարժման խնդիր ունի, հա, կամ հակնվելու խնդիր ունի, հավասարակշռություն չի կարող պահպանել։ Հատուկ հենակներ, հատուկ հարմարանքներ ենք ամրացնում պատին, մաճակալին, որով նա կկարողանա ավելի հեշտ տվյալ գործողություն։ Միավորում ենք կազմակերպություններ, որոնք շահագրգռված են եւ մտահոգ են հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությամբ, հաշմանդամություն ունեցող անձանց մեր երկրում հավասար մասնակցություն ունենալու խնդիրներով։